Ժողովս ոնց ուզել եք, էլի մրդոյի հետ, էլի Ժորիկ, Պապա, Ձոն Կարլյոն, Երեխա, Եվալն, մի խոսքը վեր ձեր սիրված պերսոնաժները։ Մինչև վերջ նայեք, որտեղ վերջում շատ գնդալու է ստացել, չգիտեմ, ամենավերջը գոնե նայեք, չէ՞ պրոզա նայեք էսի սկզբ մինչև վերջ, որտեղ շատ գնդալու է ստացել, ասոբենը վերջում, մանավանդ վերջում, ավելի ճիշտ հայերեն խոսանք մի քիչ։ Լավ դեմ, ինչ ասեմ, Ժողովս ջան, շատ չերկացնեմ, ասեմ, որ մենակ այն, ասեմ, որ չմոռանաք, էսի Սամպը հերախոսային, հերախոսով Սամպ կարա քաղաք, անպայման քաշեք լինքը կարծեի բաշմա, որ իմ հետ քաղաք եւ մրդոյի հետ, չմոռանաք պրոմոկոդի մասին #ովը որ փող ստանաք եւ չմոռանաք շամտակի գծի կովը իմ նիկի մասին որ հենց քաշում եք սկզբում գրեք իմ նիկը որ ովա ձեզ կանչել որ համ դուք ստանաք փող համ էլ ես խաղային էլի խաղային հետ եմ լավ դե գնացինք Ժողովս ջան էլի кайֆոտ վիդեո է ստացվել շատ кайֆոտ բայ դիտում նայեք մինչե վերջ Like-ը չմոռանաք, like-ը հանկարծ չմոռանաք, դա շատ կարևոր է։ Ժող, կարո՞չ է power-ի գործ ենք անելու այսօր, մենք 4 գործ արտնելել ենք, ֆերմերը ջոգել ենք, շախտը ջոգել ենք, գրուսի գործի բան, հարաճանքամ շարմ հովը power-ը դառնում, ուստա չէ, ես անգամ power, так օքեյ, ինձ նման չի, բայց թե ինչ power ենք դառնում, так 30 կիլոգրամ ID-ն պետք է ակել $600 տալու են ու պլյուս 1 XP-ի թույնա, օքեյ, $600 շատ ուժեղ է, հատես նա զավոտ, ա զավոտում ենք աշխատելում, օքեյ, հեսա GPS բան գրեմ, զավոտը գտնենք, այստան հասնենք տեղ եւ նայենք թե ինչ աշխատանք այդ power-ը ինձ էլ հետաքրքիր։ Ժո, մենք հասանք, էսի զավոտը, ալե մի վար կան արաստե Չջոգի։ Մենք ստեղ չէին, որ զբորշիկ ենք աշխատում հերախոս ենք հավաքում։ Արա չջոգ, այս խաղի մեջ համ power-ը, համ զբորշիկը նույն տեղն են աշխատում։ Լավ։ Օքեյ։ Նելագիչ չի, մի քիչ, բայց թե հեսա ինձ հետաքրքրի է, մտնենք նայենք power-ը ուրտեղ աշխատում, թե հերախոս են հավաքում ու տիպը կողնե power-ը, power-ություն են անում։ Էդի չջոգի։ Լավ, հեսա միտեղ park-ով կանենք ավտոն, որ չգողնան բան չանեն, որ չspawn-ից չելնի։ Կամ չնայած spawn-ից ելնելու այն չկելնի։ Այստեղ, այստեղ կանեցնենք։ Հոպ։ So, lock անենք, որ իշմեք չգողնա lock։ Մենք էստանք վազելով հիմա այդ power-ության մոմենտը ջոգենք, թե ինչի է, համ սպորշի կամ power-ը նույն տեղ աշխատում, ինձ հետա կշկի այդ ինչ կեն ռեալիզավա տարել էլի, ինչ ձևի է։ So, այսա էստեղ ավոն ջոգի, զավոդը։ Էստանք power-ություն անենք, ինչ ասեմ, տակ մտանք, մտանք էսի սպորշիկի գործնա և ստեղ աներ էլ power-ության պալուչայցա։ Հմ, թե ես եմ սխալ բան ջոգես, սպասեք։ Հա, էլի էլ մեր։ Հա, էլի էսի power-ությունը, հա, կոչում։ Հա, ժող, էլ power-ությունը պասը, սպասեք լվ, այդ է բան, էլ միատ հետաք շկի, այլ ինչ հետի տակ։ Դը բրդը տեսնը, տենում ես բրդը։ Ասի ժ բոմը, ասի բոմը, ասի բոմը, ասի բոմը, ասի միսնիկ, ասի միսնիկ չ Ես չգիտեմ։ Ես սենց power-ից ուտելիք չի ստանա։ Ես կվակեմ այս power-ի ձերքով սարկած ուտելիքը ուտեմ, բայց թե լավ, ինչ արած։ Հիմա power ենք։ Տենց էլ մեր կյանքն է տենց էլ բանը, տենց է բանը։ Դասավորը հիմա power-ություն անենք, նայենք ինչ է անում, ինչ է սարկում։ Power-ը, ինչ բուրգեր է, պիցցա, ինչ այ մը մտնայինք։ Լսարկի, սարկի ախպեր ջան, ոչ չողորը։ Եսի չա։ Բուրգեր, ես ասի բուրգեր շոթ։ Ես ի՞նչ KFC, Ղայդա, միկրոֆոն, միկրոֆոն ասում եմ։ Մակդոնալդսը Ղայդա կան ու միկրոֆոնը դեմս տեսեմ, միկրոֆոնը ասում եմ, Մակդոնալդսի տեղը։ Իս Մակդոնալդսը Ղայդա բան անում ինքը ոնց ջոգի, քանի որ մեր մոտ կորոնավիրուս է, ինքը այնպես կարոպկի կո բան անում, այդտեղ դաստավ կան։ Այնպես բաննա power-ը, ինքը։ Այնպես power-ը չի, ինքը hedgepunch կա դեմս սեղանից, ես ի՞նչ բան ավակում կարոպկի մեջ դնում ծկում։ Լավ, ջոգի, օքեյ, հիմա մենք պես 30 կիլո ոնց ջոգի։ Պետք է հավաքենք 30-30 տավար։ 30 անգամ sense պետք է տանենք այդ position-ը անենք, որ մեզ փող տան։ $600 տալիս են պլյուս քաղ, ու $600 տալիս են որտեղ առաջ անգամ եք զորցանում այդ զադանյա այտենց, համել պլյուս տալու են փող այդ աբրանկի համար եւ փող կաշկատենք, արդեն լիկուիշ բաները կառնենք, քանի որ 250,000 ունենք, իսկ էսի ասում եմ, որ մենք մեր ցելը մորդրում դառնալ 100 միլիարդատեր, իսկ դե էսը դուք դգուել եք ուզում ինձպես 100 դառնալ, չնայած ես լոր 100 չեմ, բայց դե հետում եմ։ Քիչ-քիչ պրոմոկոդը գրեք, որովհետև պրոմոկոդը գրելուց պրոմոկոդ #ովը։ Համ ես եմ փող ստանում, համ էլ դուք, համ դուք իրար համ անգարի անիմաստ փող ստանալու, համ էլ ես եմ փող ստանալու, кайֆ, համ դուք եք кайֆ ստանում, համ ես խաղից։ 50,000 տալիս եմ պրոմոկոդը համար, հետո չեմ սխալվում, թե նիկի համարին տալիս։ Մի խոսքով, նիկը գրում եք, եթե նոր եք քաշել սխալ, շարմ տակի գծի ովը եւ #-ն եք գրում, #-ը հիշացնում որ գրումը այսպես T P բանը MM եւ ստեք դրուգոյ եք ընտրում պրոմոկոդ Դալե պրոմոկոդում գրում եք #h
OVO. Դալե։ Նո, ես էս պրամակոդը չեմ կարող օգտագործել, որտեղ իմ պրամակոդը, բայց դու կարող օգտագործեք ես։ Ցավոքս չեմ կարա, թե չէ ես շուտվանից կանե 50,000 կվեկալ եմ։ Էդի անպայմանը, իսկ մենք շարունակենք այս պոզիցիոնը սաղանենք, 30-ը տանենք եւ միանգամից շարունակենք։ Ես այս կարագացնեմ, որ հանկարծ չձանձրանանք։ Ուժը մենք հավաքինք 30 տավարից, 30-ից 30, մի խոսքով ատլիչն մոշի теперь одеваց մենք այդ զադանյան բրցանք, հիմա մեզ $600 են տալիս, պլուս դրան լիքը փող, ոբշե աշխատանքի համար 30 տավարի համար, իմից հետաքրքիր չկան կտան, քո ստավքին ինչ կան ամրդո ջան? $4000. 4, yeah, շատ ասի։ Իստամ շատ ես ասում, ապա ջան, իստամ մի $60. Ես այն մի 1000 տալի, 1000 այդը։ Չէ, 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 շատ եմ ասում, այդ է, չէ, սի քիչ է տալիս, սպասում, ադը սխմի, 660 ես ասում եմ, 660, բատ ենում ես, որ ենք դուք, որ ես մի ժամը պախը տանում ես տղեն, բասը, ասա, ես սիրում տղեն, որ գնա հաց կեր, աղբեր, ես այդան Արա ջոկ, ես բայց պլյուս 600 է տալիս հենց Ադանյան մեր, բայց սրանը քիչ է, ճիշտ է։ Մի շատ անեն տեղը։ Ես ասի գոնե մի 4-5, ասենք ամեն մի տանելը մի $200 բան կտա, արա։ Ապե, այսինքն ամեն մի բան տանելը դի 660-ը բաժանց 30-ի $22։ Բատենում ես։ Կակի մի բամժի։ Պետք է բիզնես ունենալ։ Ի խոսքով, սենց բան եղավ, մենք Արդյոք հիմա այտանք այդ $600-ը ստանանք, լավ, ատրեկինը վեկանենք մեր հետևորդներին։ Միջառուս մենք ստրիմ ենք անում։ Բաժանորդեք ես անկակսեք, որ չբաստանք ստրիմեր բան։ Սենց կա ստրիմերին մտնեք իմ այդ խաղակ, այսենց Sharp Gamer-ի այդպես Ռաֆ Ազարյանի եւ ընտրելի մարդ կար, պրոստը չի լավ, չտա էլի power, ուզմա power դառնա այդը։ Պով մնաց այդ։ Օկեյ, դե մենք գնացինք այդ $600-ը ստանանք սիրուն ձևի, գոնե մի քիչ փող աշխատենք, այ աղբեր ջան։ Համեզ Ադանյանը պրստենք եւ ընդեք level ուժեղացնենք, իսկ level-ը արդեն շատ բան ունի մեզ տալու, շատ-շատ բան ունի տալու։ Так, двойной бургер առնում ենք, կարտոշկա ֆրի առնում ենք, որտեվ էս խեղճ բոմժը, բոմժ ասեմ, նեգրը սովից մեռնում աղբեր ջան։ Так. Спасибо. Ты сейчас скажу. Так, так. $93 դարավ։ Ճիշտ է գոլը։ Համար $50 արդեն տվիր դու ջոգում ես, դու արդեն տակ ես։ А что, ашката по совца артем погасах цаси. Двойной бургер, эси ахбер погер цаси. Шнорав. А да инс пог печи ахбер жан эс уриш зеверо пог ашката. Хаги мечем, хет хаги этом. Так, гнацинг. Айс мет ашко вашков ту мет вепко. Չէ, լավ այդ է, ուշ բաներ կմտածեն ախպեր ջան աշկով տամ, շատ ուշ բաներ կմտածեն։ Ես վաբշե պրիլիչնի բաներ էին նկատունի, մեն ինչ սես կմտացնա եք։ Դու էլ գիտես, որ մենք գալուբո ենք։ Գիշա էսի։ Ո, պասպորտ, տակ, պովար, կարոչ եմ, հիմա $600 ստանանք, ո, պլուս $600, բայց մենք պլուս ենք, մինուս չենք, 228,000 ևրոյցի, դարանք 220,000։ Դու վաբշե պլուս ես, մնաց մյուս սերիայում արդեն պասպորտը կսանանք, ժող ջան, մենք արդեն ֆերմեր եղանք, շախտյոր եղանք, գրուշիկ եղանք, զբորշիկ եղանք, պովր եղանք, մնաց պասպորտը ստանանք եւ լրիվ դառնում ենք գրաժդանին Ռուսիսկի Ֆեդերացիայի, ոնց որ ասում են, եւ լիքը փող կվեկալենք, ուշ տեղից ջոգում եք, փող ենք աշխատելու, դե գիտեք ինչ ճոք, ինչ ձևի, ոչ աշխատելով մենք լիքը միլիոն փողեր կվեկալենք, սիմեք սակենք 2 միլիոն։ Կարող է։ Բայց այդ դրամար պետքա, որ դուք պրոմոկոդը գրեք, եթե կով որ համեն պրոմոկոդ 50,000 ստանամ։ Եթե անպայման գրեք։ Ու իմ նիկը գրեք Շամտակի գծի կովո։ Մտեք էս քաղաք, սա նկարացնի բաժնում գրածը բան, դոնլոդ, մոնլոդ, դե սա նիկ պրոմոկոդ, պրոմոկոդ։ Ինձ մնաց պասպորտ անեմ, միսերը մարդեն պասպորտ կանենք, մարդու այդ ուրիշ բաներ կանենք, վիդեոներ եւ այլն։ Սպասեք, դիտեք, լայքեր խզարեք, բաժանեք, նայեք մի վիդեոներ, ձեր տոնածներ եւ մարդոն, մարդո։ Սպասում ենք հաջողությանը։ Մրդոն չկա ստեղ։ Մրդո, կորաշ մրդո։ Այո։ Հա, հաջող մրդո։ Հաջողություն։ Մրդոն ստեղ բան
Ha, hadi ya, nasıl? Ambluda. Okey. Վերջում սիրուն դի, դավայ, ես երկում եմ, դու շարունակցուն դնում ես։ Մետ միշ մոնտաժի վրա տանջվի, դավայ։ Դաբդի դաբդայ, դաբդի դաբդայ, դաբդի դաբդայ, լավա։ Facepalm, հա լավա, վիդյոյ համար թույն, մոնտաժ կանում, պրամ, բուշկա, սոս։ Ու այստեղ կադր պրսնում է։ Ները ժուրի, կարա, վիդյոն նկարինք պրծանք, մի անի երկիս ինձ բան արձնիմ, այվ եր Ել վիդյոները որդում նգարում ես կծում ես էլ քո ինտերնետները Ու կեզ ասենք յանի տենց չանը չմ է Հրա հեշտ տենց չէ, ավ կեզ մի հատ աղջի գրի ասի արի ամվորը Արա դե պապ, հերիկակը գտնեմ դի աղջիկ, պո Պո կրեմ ալ Երդ չորիք, զզվծիր, թորոգի, դել արա արդյան Վե ժորիք, ժորիք